Շնորհակալություն ազգային ժողովի մեզարգո փոխնախագահ Արթուր Խաչատրյանը շատ կարևոր հարց են ճշտրեց. Ով սպանեց Մարիոս Յուզբաշյանին? Կասկածներ կան, որ գործակալները։ Ովքեր են գործակալները Մարիոս Յուզբաշյանի ժամանակահատվածում? Պարոն Խաչատրյան, կարելի է ենթադրություններ անել, բայց ես չեմ խորանա։ Ինչ վերաբերում է գործակալական ցանցերի հետ կապված տեսակետներին, մարտի 1-ի գործով ես առնչվել եմ այդ խնդրին, երբ որ հիշում եք փետրվարի 29-ին եղավ գործակալների կողմից հաղորդագրություն ասեին, որ ցուցարարները ազատության հրապարակ էին տարել, զենք, զինամթերք եւ այլն, եւ ստեղծվեց շտաբ, շտաբի անդամներին, չգիտես ինչի ասեմ, փոխանցեց ոստիկանությանը, նրանք առավոտյան սկսեցին վայրագություններ ազատության հրապարակում։ Մենք փորձեցինք ճշտենք, ովքեր են գործակալները։ Այդ իրավասությունները մեզ թվում էր մենք ունենք, բայց այն ժամանակվա օրենսդրությունը եւ ընդհանրապես օրենսդրությունները կապված հատուկ ծառայությունների հետ այդքան հեշտ գործակալներին բացահայտման հնարավորություն չեն տալի, կամ ընդհանրապես չեն տալի, որը ճիշտ է, հատուկ ծառայությունների պարագայում։ Խորհրդանական վերահսկողության տրամաբանության հնարավորը այդտեղ գործանել եւ ճշտել որոշ հանգամանքներ, այո, եւ այդպեսի քննարկում եղավ արտաքին հետախուզության ստեղծման հետ կապված, եւ բնականաբար նաեւ քննարկումներ եղել են նաեւ մեր միջազգային գործընկերների հետ, այդտեղ խնդիրներ կան, որոնք իրավական լուծումներ պահանջում են։ Ես չեմ հասկանում, ինչի է գործակալների բացահայտման խնդիրը հիմա դնում, որտեղ գործակալները եթե չլինեն, հատուկ ծառայությունները իմացեք, ոչ մի բան չեն կարող անել, բայց այդ գործակալների բացահայտումը նշանակում է դարձնել երկիրը, այսպես, բայց որ պետքա նաեւ պարլամենտական երկրում պարլամենտը հնարավորություն ունենա շատ հարցեր կարողանա մտնի, դուրս գա, տեսնի, վերահսկի, դա էլ է պարզ։ Ինչ վերաբերում է փաստաթղթերի ոչնչացմանը, գիտեք ինչ, Սիմոնյանը ասեց, նախկինում օրենք չկար փաստաթղթերի հետ կապված, հիմա օրենքով են կարգավորում, պաշտպանության նախարարությունն էլ էլի օրինագիծ ունի, մյուս կառույցներն էլ ունեն, հիմա սա հարցն է, որ դուք մտահոգվում եք, որ ինչ որ գործակալական գործեր կոչանա, գործակալական գործերը չեն կարող ոչնչանան։ Նույնիսկ սովետական տարիներից հետո ոչնչացված Հայաստանի Հանրապետության գործակալական գործերի մեծ մասը վերականգնեց, որտեղ մեխանիզմներ կան եւ չի կարելի ոչնչացնել։ Ինչ վերաբերում արխիվային ինչ որ գործերի, այդ գործերը իհարկե ինչքան էլ ոչնչացնես, այդ արխիվային գործերը առնչվում են ինչ որ երևույթների, դեպքերի, փաստերի, որոնք այսպես թեմ արձանագրված են տարբեր տեղեր։ Նա ոչնչացման ենթակա չի, ոչնչացվի նա, որը որ պետք է ոչնչացվի, բայց երևույթները չես կարող ոչնչացնես, որտեղ դա եղել է եւ կա արձանագրված ամենուրեք։ Ուզում եմ ասեմ, այստեղ մտահոգվելու շատ բան չունենք, գործակալական ցանցի հետ կապված կան իհարկե կառույցներ եւ դրսում եւ ներսում անհանգստանալու առիթներ կարող է ունենան։ Ես համաձայն եմ, որ մեր հատուկ ծառայությունները, պարոն Սիմոնյան, հատկապես պատվի խնդիրը Մարիոս Յուզբաշյանի սպանության գործը պետք է օր առաջ բացահայտված լիներ, ինչպես պետք է բացահայտված լիներ նաև հոկտեմբերի 27-ի գործը։ Շնորհակալություն։